նշանակում է, որ մենք մեր եկեղեցին, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցին պետք է ազատենք հերձվածից։ Մենք եկեղեցին պետք է վերադարձնենք ժողովրդին։ Եվ դուք տեսաք, որ նախորդ օրը 10 եպիսկոպոսների հետ մենք որոշում կայացրեցինք եւ հայտարարություն ստորագրեցինք Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման մեկնարկի մասին։ Եւ ես ուզում եմ, որ մենք բոլորս բարձր ծափերով ողջունենք 10 եպիսկոպոսներին։ Եվ ես մեր ժողովրդին կոչ եմ անում, այո, գնալ պատարագների եւ իրենց հոգեւոր սպասավորներին հորդորել, խնդրել, միանալ Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգին, հորդորել պատարագների ժամանակ զեղչել այն անունը, որը չպետք է հնչի խորանից, մինչև այն պահը, մինչև այն պահը, երբ որ մենք կունենանք Հիսուս Քրիստոսի անունով, ժողովրդով, ազգային եկեղեցական ժողովով իրապես ընտրված եւ իր կոչման, եւ իր ապրածի, իր աշխարհայացի, իր հոգու պարունակության իմաստով լեգիտիմ կաթողիկոս։ Ես ձեզ խոսք եմ տալիս, նայեք, բոլորը պատասխան են տալիս։ Ինձանից լսեք։ Մի ասացվածք կա։ Երբ որ շան սատկելը գալիս է, գնում է եկեղեցու պատի տակ է կեղտոտում։ Լսել եք այդ ասացվածքը։ Ուրեմն շան սատկելն եկել է։